Այս ժողովուրդը մինչև լինի, ոչ ոք գիտի քո տակի մարզ, կավալեն շագատը։ Մտեք Բժնի 3000 մարդ, որից 2300-ը կասկում, չափած մարդ։ Հարցը 2000 մարդ պետք է չլինի։ Կարող եք ասի կավալ։ Այս ժողովուրդը մեկ-մեկ իրենց անիմաստ է, մեկ-մեկ չէ, շատ են անում, ասում են Քոչարյանը վախի չկա այնպես։ Գիտեն դու ես վարչապետ։ Չես կարող վարչատրես, արա դու գնացի, ստանը դրեցի։ Էդ էլ երկի ներկայացնում։ Քու է, որ ձեր ես։ Վերջապես այս ժողովրդին բացատրեք, որ դուք չեք եղել պատերազմի ժամանակ երկրի ղեկավար։ Ես չեմ անցել հնարավորությունները ինչքան է, ինչքան չէ, կարի դասուցի, չի կարի ասուցի, էլի դուք իմանաք։ Բայց թող ժողովուրդը մի բան հասկանա, որ Ռուսաստանի նախագահը գալու է Հայաստան, մեր Նիկոլյան դիմավորումը, այդ թվա երկրորդ նախագահի տիկնոջ, մեր տիկնաց տիկին Վերա Քոչարյանի հետ։ Թող իրանց ականջին օղ անի, տեղ կա, որ հին ընկերները չեն դավաճանում։